Իտալիայի ֆուտբոլի Ասերիայի առաջատար Թուրինի Յուվենտուսը 27-րդ տուրում հյուրընկալվելիս ոչ ոքի 1-1 հաց Ուդինեզեի հետ։ Դուան Սապատայի խփած գնդակին Թուրինցիները պատասխանեցին Լիոնարդո Բոնուչիի գոլով։ Այդպիսով Ուդինեզեին հաջողվեց ընդհատել Յուվենտուսի 7 անընդմեջ խաղերից բաղկացած հաղթարշավը։ Ֆրանսիայի ֆուտբոլի առաջության միազնյա առաջատար Մոնակոն 28-րդ տուրի խաղում սեփական դաշտում 4-0 հաշվով ջարջախեց Նանտին։ Մոնակցիները սահմանեցին նոր ակումբային ռեկորդ՝ 28 խաղում խփելով 82 գոլ։ Նախկին ռեկորդը գրանցվել էր 1977-78 թվականների առաջնությունում, երբ Մոնակոն 79 անգամ էր կարողացել գրավել մրցակիցների դարպասը։ Անգլիայի ֆուտբոլի Պրեմիեր լիգայի 27-րդ տուրի խաղում Լոնդոնի Տոտենհեմը իր հարկի տակ ընդունեց Էվերտոնին։ Հարի Կեյնի գրանցած դուբլի հաշվին տանտերերը 3-2 հաշվով պարտության մատնեցին հյուրերին։ Տոտենհեմը սահմանեց ակումբի նոր ռեկորդ՝ սեփական դաշտում տանելով 9-րդ անընդմեջ հաղթանակը։ Բելգրադում ավարտված Թեթև Ատլետիկայի Եվրոպայի ձմեռային առաջնությունում թիմային հաշարկով հաղթեց Լեհաստանի հավաքականը, որը վաստակեց 12 մեդալ, այդ թվում 7 ոսկե։ Երկրորդ տեղը 10 մեդալով զբաղեցրեց Մեծ Բրիտանիան, իսկ ուժեղագույնների եռյակը եզրափակեց Գերմանիայի թիմը, որը առաջնությունում նվաճեց 9 մրցանակ։